Նորից բարի երեկո հեռուստադիտող բարեկամներ։ Հիշեցնեմ, որ Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում դուք դիտում եք ողջույն Արցախ նախագծի հարց հոգեբանին բաժինը։ Դեռահասի անձիզարգացման խնդիրը ոչ միայն սոցիալական, այլ նաև կարևորագույն հոգեբանամանկավարժական խնդիր է։ Հենց դեռահասության տարիքում է մարդն անցնում իր զարգացման ուղին, հաղթահարելով բազմաթիվ կոնֆլիկտներ, ինչպես նաև ձեռք բերելով անհատականություն, ազնվորություն լինելու զգացողությունը։ Դեռահասության, դեռահասների ֆիզիկական ու հոգեկան զարգացման առանձնահատկությունների մասին այսօր խոսելու ենք հարց մասնագետին Էջում, իսկ մեր հարցերին տաղավարում կպատասխանի հոգեբան Գայանե Իշխանյանը։ Գայանե, բարի երեկո, շնորհակալություն, որ ընդունել եք ուրախությամբ մեր հրավերը և այս ժամին մեր տաղավարում եք։ Եվ քանի որ խոսելու ենք դեռահասների հոգեկան և ֆիզիկական զարգացման առանձնահատկությունների մասին, երևի թե ճիշտ կլիներ հենց առաջին հարցում էլ ճշտել, թե տարիքային որ տարիքն է ընդգրկում դեռահասության փուլը և ինչու է այն համարվում դժվար շրջան։ Հիմնականում դեռահասությունը ընդգրկում է 11-ից 15 տարեկանը և այն հոգեբանության մեջ համարվում է դժվարին, բեկումնային, անցումային կամ ճգնաժամային տարիք, քանի որ տեղի է ունենում անցում մի տարիքային փուլից մյուսին, այսինքն մանկությունից դեպի հասունություն, և սա բերում է մի շարք դժվարությունների, քանի որ փոփոխություններ են առաջանում անձի ամբողջ համակարգում, ինչպես փոխհարաբերությունների ոլորտում, այնպես էլ ֆիզիկական զարգացման ոլորտում, շփումների ոլորտում, հետաքրքրությունների ոլորտում և այլն։ Եվ սա մի շարք դժվարություններ է առաջ բերում դեռահասի հոգեկանում, որի պատճառով դժվար է դառնում դեռահասին դաստիարակելը, քանի որ նրանք դառնում են ամբոստ, բռնկվող, հակադրվում են հաճախ և այդ պատճառով։ Այսինքն այս տարիքային խումբը ունի որոշակի զարգացման հետ կապված առանձնահատկություններ։ Ես գիտեմ, որ դուք աշխատում եք Մայսերո պաշտոց համալսարանում որպես ավագ դասախոս, ինչպես նաև Շուշիի Խաչատուր Աբովյանի անվան դպրոցում որպես հատուկ մանկավարժ, այսինքն դուք ոչ միայն թեորիայի տեսակետից, այլ հենց պրակտիկ կապ ունեք այդ տարիքային խմբերի երեխաների հետ և երևի թե տեղյակ եք, թե ինչ փոփոխություններ են առաջանում ֆիզիկական և հոգեբանական առումով դեռահասների մոտ այդ տարիքում։ Այո, դեռահասների մոտ ֆիզիկական զարգացումը ընթանում է անհամաչափ, և դա բերում է մի շարք հոգեբանական խնդիրների։ Օրինակ, ֆիզիկական առումով օրգանիզմը անհամաչափ է աճում, կմախքի ոսկորները, վերջույթները երկարությամբ աճում են, բայց կրծքավանդակը մնում է դեռևս նեղ, և սա բերում է թերարժեքության բարդությունների, քանի որ դեռահասը չի հավանում իր մարմինը, գտնում է, որ ինքը անջորնի տեսք ունի, և կարող է սա բերել թերարժեքության բարդությունների։ Բացի դրանից փոփոխություններ են առաջանում սրտանոթային համակարգում, սրտի չափերը ծավալով մեծանում են, իսկ արյունատար անոթների տրամագիծը շարունակում է մնալ նեղ, որի պատճառով կարող են խանգարումներ առաջանալ արյան շրջանառության մեջ։ Դեռահասները հաճախակի ունենում են գլխապտույտներ, գլխացավեր, սրտխփոցներ, հոգնածություն, թուլություն և այլն։ Բացի դրանից փոփոխություններ են առաջանում նաև էնդոկրին համակարգում, ներքին սեկրեցիայի գեղձերն են զարգանում, ինտենսիվ են զարգանում, բայց էլի բուռն և անհամաչափ, որի պատճառով էլի կարող են առաջանալ նյարդային արագ անցնող խախտումներ, որոնք դրսևորվում են բուռն կտրուկ աֆեկտիվ դրսևորումներով, որը բնթագրում է դեռահասի վարքագիծը։ Նրանք դառնում են դյուրաբորբոք, բռնկվող, գրգռված և այլն։ Այսինքն նաև ֆիզիկական այդ զարգացման այդ առանձնահատկություններից է կախված նաև հոգեկան, հոգեբանական զարգացման։ Այո, և պետք է դրանք հաշվի առնել երեխաների ուսումնական գործունեությունը և դաստիարակությունը կազմակերպելիս։ Հաճախ ընդունված է ասել, հայրեր որդիներ կոնֆլիկտ են շատերը անվանում, կամ դեռահասների ու չափահասների միջև կոնֆլիկտներ շատ են լինում, դեռահասները շատ անգամ չեն լսում, հակադրվում են, անգամ դպրոցում, ընտանիքում չափահասներին, թեկուզ ծնողներին, ուսուցիչներին, որոնք են հիմնական պատճառները այդ կոնֆլիկտների։ Դեռահասության հիմնական նորագույացությունը դա մեծ լինելու զգացումն է, դեռահասը ցանկանում է լինել չափահաս և ուզում է, որպեսզի իրեն ընդունեն որպես չափահաս, նա ցանկանում է օգտվել չափահասների իրավունքներից, արտոնություններից, ցանկանում է, որպեսզի իրեն վերաբերվեն մեզ, չվերահսկեն, ինքնուրույնություն տան, և նա բուռն կերպով է
արձագանքում, երբ իրեն չափից դուր շատ են խնամակալում, երբ վերահսկում են, երբ զրկում են ինքնուրույնությունից, պատժում են եւ այլն։ Սա է կոնֆլիկտների հիմնական պատճառը։ Այս դեպքում պետք է վերակառուցվի դեռահասի նկատմամբ վերաբերմունքի համակարգը, որովհետև մեծահասակը պետք է փոխի իր վերաբերմունքը։ Որոշ չափով պետք է ինքնուրույնություն տալ, որպեսզի նա շարունակի ձևավորվել որպես անձ, դառնա չափահաս, որտեվ սա անցումային փուլ է, եւ եթե չեն տալիս այդ անհրաժեշտ ինքնուրույնությունը, դա բերում է կոնֆլիկտների։ Իսկ այդ դպրոցում կամ ընտանիքում ինչպես պետք է ավակ սերունդը կառուցի իր փոխհարաբերությունները դեռահասների հետ, որպեսզի խուսափի կոնֆլիկտներից եւ հնարավորինս կարողանա հասկանալ նրանց։ Ուրեմն, ասելով, որ պետք է նրանց տալ որոշակի ինքնուրույնություն եւ ընդլայնել իրավունքների եւ պարտականությունների շրջանակը, դեռևս չի նշանակում, որ պետք է ընդհանրապես վերացնել վերահսկողությունը։ Պետք է դեռահասը դեռևս շարունակում է մնալ ինչ որ չափով երեխա, այդպեսին նրան տեսնում են մեծերը, քանի որ նա արտաքինով է շարունակում մանկան տեսք ունենալ դեռևս, նյութապես կախված է ծնողներից, ծնողները պատրաստ չեն նրան տալ դեռևս անհրաժեշտ ինքնուրույնությունը, բայց այնուամենայնիվ պետք է տալ, որպեսզի տեղի ունենա նրա սոցիալական հասունացումը, դա անհրաժեշտ է, որպեսզի դեռահասը մեծանա, սոցիալապես հասուն դառնա, դա կօգնի, որպեսզի զինա հետագայում կարողանա ինքնուրույն որոշումներ կայացնել, ինքնուրույն խնդիրներ լուծել, շփվել մեծերի հետ եւ այլն։ Եվ երբ չենք տալիս այդ անհրաժեշտ ինքնուրույնությունը, նրանք անինքնուրույն են մեծանում, անինքնավստահ իրենց ուժերի մեջ, եւ այդ պատճառով պետք է գտնել այն ճիշտ բալանսը, որը անհրաժեշտ է նրանց զարգացման համար։ Եվ ուղղակի պետք է ազատել նրանց ավելորդ խնամակալությունից, մանրախնդիր հոգատարությունից, ձանձրացնող վերահսկողությունից, այդքան միայն։ Այդ դուք երևի թե ինչպես ասեցի, ոչ միայն լսելով եք տեղյակ այդ խնդիրներին, եւ հայկական ընտանիքներում, թեկուզ արցախյան ընտանիքներում դուք ասեցիք, որ պետք է պահել բալանսը չափազանց խնամակալության եւ նաեւ չանտեսել։ Հայկական ընտանիքներում որ իրավիճակն է, որ դեպքն է ավելի շատ գերակշռում, որ դեպք ինչ դուք հարցում ավելի շատ։ Կարծիքով մեր հայ ընտանիքներում չափից դուր շատ են խնամակալում երեխաներին, եւ ինչը հետո բերում է խնդիրների, հետո բողոքում են, որ ինքնուրույն չի կարողանում ինքնուրույն որոշում կայացնել եւ այլն, սա իսկ ժամանակները ոչ մի բան չեն այդ առումով, կարծես թե ես դիմա դա մեր ազգային մտածողության մեջ է, այդ երեխաներին, զավակներին չափից դուր շատ խնամակալելը։ Այ դեռահասները շատ հաճախ նախընտրում են շփումը հենց դեռահասների, իրենց հասակակիցների հետ, իրենց չափահասների, ծնողների, ուսուցիչների եւ ավելի մեծահասակների հետ շփումից։ Որոնք են դրա պատճառները, սա եւս տարիքային առանձնահատկություն է։ Այո, որովհետեւ հասակակիցները ավելի հասակակիցների հետ ավելի հեշտ է շփվել դեռահասների համար, որովհետեւ նրանք ունեն միևնույն հետաքրքրությունները, եւ նաեւ դեռահասը ձեռք է բերում այնպիսի արժեքներ, որոնք հասկանալի են միայն հասակակիցներին, եւ դրա համար նրա համար հաճելի է շփվել ավելի շատ հասակակիցների հետ, քան մեծերի, եւ նույնիսկ այնքան կարեւոր է դառնում շփումը հասակակիցների հետ, որ հետին պլան է մղում ուսումը եւ նաեւ ծնող ների մեծ չափահասների հետ փոխհարաբերությունները, շփումները։ Եվ երկու կարևոր ձգտում է ունենում դեռահասը։ Առաջինը դա ընկերներ ունենալու ձգտումն է, հասակակիցների հետ շփվելու, համատեղ գործունեության մեջ մտնելու, կոլեկտիվ զգացում ձեռք բերելու ցանկությունն է, մյուսը դա հասակակիցների, ընկերների կողմից ընդունված, գնահատված, հարգված լինելու զգացումն է, որը շատ կարևոր է դեռահասի համար։ Դեռահասության տարիքը համընկնում է նաև մարդու սեռահասունացման տարիքի հետ, այս առումով երևի թե շատ կարևոր է հենց նաև դպրոցի, ընտանիքի, ծնողների վերակատարությունը, որպեսզի դեռահասը ձերծ մնա արտաքին ոչ բարենպաստ ազդեցություններից։ Ինչպես պետք է կազմակերպել այդ սեռական դաստիարակությունը դեռահասության տարիքում։ Իհարկե, սեռական հասունացումը բերում է հետաքրքրությունների առաջացման հակառակ սեռի նկատմամբ նաև որոշ զգացմունքների, որը շատ նորմալ եւ բնական է, սակայն պետք է հետևել, որպեսզի դա անառողջ բնույթ չստանա,
այդ հետաքրքրությունները պետք է հետևել, որպեսզի դեռահասները չկարդան իրենց տարիքին չհամապատասխանող գրականություն, չդիտեն ֆիլմեր, որոնք վնասակար են։ Պետք է ճիշտ ուղղորդել դեռահասների ակտիվությունը, այսինքն ճիշտ կազմակերպել նրանց օրվա ռեժիմը, կանոնակարգված լինի, ազատ ժամանակը պետք է կազմակերպել, որպեսզի նրանք զբաղվեն իրենց հետաքրքրող որևէ գործունեությամբ, օրինակ ստեղծագործական որևէ գործունեությամբ, կամ սպորտով, երաժշտությամբ, նկարչությամբ, կամ հասարակական ակտիվություն դրսևորեն, կամ ինչ որ տեխնիկական ինչ որ նորոգումներ կատարեն, այսինքն կամ ուղղակի օգտակար գրականություն եւ հետաքրքիր լավ օգտակար ֆիլմեր դիտեն, այսինքն ճիշտ կազմակերպել նրանց առօրյան, ճիշտ ուղղորդել նրանց ակտիվությունը, եւ շատ կարեւոր է նաեւ, որպեսզի դեռահասը ճիշտ ժամանակին եւ ճիշտ մարդկանցից ճիշտ ինֆորմացիա ստանա, որպեսզի դա չկատարվի գրեհիկ ձևով եւ չազդի նրա արժեհամակարգի ձևավորման վրա։ Նաեւ շատ կարեւոր է սեռային դաստիարակությունը կազմակերպել ճիշտ։ Պետք է տղաների մոտ դաստիարակել տղամարդկային հատկանիշներ, ազնվություն, անկեղծություն, հարգալից վերաբերմունք հակառակ սեռի ներկայացուցիչների նկատմամբ, ասպետականություն ինչ որտեղ, արիություն, համարձակություն, իսկ աղջիկների մոտ դաստիարակել ողջախոհություն, կանացի արժանապատվություն, կանացի նուրբ հատկանիշներ։ Սա նույնպես կարևոր է։ Այ ինձ հետաքրքիր է դպրոցը սեռական դաստիարակության առումով դպրոցում ստացած գիտելիքները բավարար են, թե հիմնականում այդ ոլորտում այդ առումով հիմնական բեռը պետք է ծնողները, ընտանիքը վերցնի իր վրա։ Պետք է եւ դպրոցը եւ ծնողները, ցիչները, օրինակ դասղեկները կարող են անկեղծության, վստահության մթնոլորտում զրույցներ կազմակերպել, կամ միասին ինչ որ սիրո բարձր զգացմունքների մասին ինչ որ ֆիլմ դիտել, կամ գեղարվեստական գրականության միջոցով մատուցել, այդ դրական վերաբերմունք ձևավորել այդ զգացմունքի նկատմամբ, ցույց տալ այդ գնոջ եւ տղամարդու հարաբերությունների այդ գեղեցկությունը, որպեսզի ճիշտ հունով ընթանա սեռական եւ սեռային դաստիարակությունը։ Դեռահասության փուլը բնորոշ է նաև մարդու մոտ ինքնագիտակցության, ինքնադրսևորման, զարգացման առումով։ Ինձ հետաքրքիր, ինչ պայմաններ են անհրաժեշտ դպրոցում, ընտանիքում, նաև հասարակությունում դեռահասի մոտ ճիշտ ինքնագնահատական ձևավորելու համար։ Դեռահասության տարիքը ընդագրվում է նաև ինքնագիտակցության զարգացման մեջ փոփոխություններով։ Զարգանում է ինքնագիտակցությունը, առաջին հերթին դա դրսևորվում է դեռահասի կողմից սեփական բնավորությունը, սեփական բարոյական որակները գիտակցելը, սեփական վարքի կողմերը տեսնելը, ընդունակությունները, ընդունակությունների գիտակցումը, այսինքն սեփական անձի մասին պատկերացումների ձևավորումը, եւ շատ կարեւոր է, որպեսզի դրանք դրական լինեն, պետք է ասել, որ դեռահասների ինքնագիտակցության եւ ինքնագնահատականի վրա մեծ ազդեցություն է ունենում չափահասների եւ հասակակիցների կարծիքները, նրանց գնահատականները, եւ շատ կարեւոր է, որպեսզի ճիշտ ձևով ինքնագնահատականը ձևավորվի, որպեսզի ոչ գերարժեքության զգացում ձևավորվի դեռահասի մոտ, ոչ էլ անլիարժեքության զգացում, երկուսն էլ բացասական են, իսկ adekvat համապատասխան ինքնագնահատականը ոգնի դեռահասի ճիշտ անձնավորության ճիշտ ձևավորմանը։ Իսկ ցանկանայի, որ անդրադառնայինք նաև բավականին ցավոտ մի հարցի, դա դեռահասների մոտ հանցավորության զարգացման հարցն է, որը հանդիսանում պատճառը, երբ դեռահասը ինչ որ հանցավորության է դիմում կամ ինչ որ հանցավոր առարկների է դիմում։ Դեռահասները ունեն, ասեցինք, որ ինքնահաստատման կարիք ունեն, մեծերի եւ հասակակիցների կողմից ընդունվելու, գնահատվելու կարիք, եւ նաեւ որոշ ինքնորոյնության կարիք։ Եվ երբ նրանց մերժում են, չեն տալիս բավականաչափ ինքնորոյնություն, եւ նաեւ նրանք խնդիրներ են ունենում, չեն ընդունվում ոչ ընտանիքում, ոչ դպրոցում, այսինքն չեն ունենում ինքնադրսևորվելու, ինքնահաստատվելու հնարավորություն, ապա նրանք այդ հնարավորությունը փնտրում են դրսում, փողոցում, կասկածելի ընկերախմբերի հետ են շփվում, ինքնահաստատվել փորձում են նմանակելով մեծերի վարկը,
կոնկրետ տղամարդկանց բացասական սովորությունները, օրինակ ծխելը, ալկոհոլ օգտագործելը, թղթախաղով տարվելը եւ այլն, եւ ձևավորվում է դրահասի հակահասարակական վարք, նրանք ինքնահաստատվում են հակահասարակական արարքներ կատարելով։ Այդ պատճառով պետք է կարողանալ ճիշտ ուղղորդել եւ ճիշտ կազմակերպել դրահասի դաստիարակությունը։ Իսկ արդյոք բոլոր դեռահասների մոտ է այդ տարիքային զարգացումը տեղի ունենում կտրուկ, բուրըն, այդպես հակադիր ինչ-որ երևույթներով։ Ոչ, իհարկե որոշ դեռահասների մոտ լինում է հակառակ պատկերը, նրանք կարող են դառնալ ինքնամփոփ, մեկուսանալ, գախնապահ են դառնում, դա կախված է տվյալ դեռահասի ներքին աշխարից նաև։ Այս ինչ որտեղ կարդացել եմ, որ ծնողները ընտանիքը հիմնական դեռահասի հետ պետք է փորձեն պահպանել ընկերական հարաբերությունը, ստեղծել ընկերական հարաբերություններ, ինչ է նշանակում դա, կիսել նրանց հետաքրքրությունները, թե միասին ժամանակ անցկացնել, ինչպես պետք է դա դրսևորվի։ Դա հենց դեռահասի ցանկության մեջ է մտնում, այսինքն նա ցանկանում է, որ իր հետ շփվեն մեծերը հավասարը հավասարի հետ, այսինքն հավասարության դաշտում պետք է կազմակերպվել շփումները, քանի որ դա օգնում է խուսափել մի շարք դժվարություններից, կոնֆլիկտներից, խնդիրներից, եւ ապա ցուցված է, որ դեռահասների եւ մեծահասակների չափահասների շփումը ավելի լավ է ստացվում, երբ նրանք համագործակցում են, երբ նրանք փոխօգնության միջոցով են շփվում, փոխադարձ հարգանքի, փոխօգնության, համագործակցության մթնոլորտում են շփվում, ավելի լավ է ստացվում։ Եվ թերևս մեր զրույցի վերջում կցանկանայի, որպեսզի դուք ձեր խորհուրդը կամ ձեր խոսքը հղեիք բոլոր ծնողներին կամ մեծահասակներին, դպրոցում աշխատող անձնակազմին, թե ինչպես վարվել, ինչպես շփվել դեռահասների հետ, այ կարևոր խորհուրդներ։ Պետք է իմ կարծիքով մի քիչ փոխեն իրենց վերաբերմունքը, վերակառուցեն փոխհարաբերությունները դեռահասի հետ, իրենք իրենց մեջ փնտրեն սխալները, որովհետև եթե իրենց դեռահասը ընդվզում է, ուրեմն իրենց դաստիարակության, իրենց մոտեցման մեջ կա սխալ, որովհետև այնինչ կատարվում է դեռահասի հետ, դա նրա բնականոն զարգացման, նրա ֆիզիոլոգիական դրդապատճառները ունի, եւ մեծահասակները պետք է այնքան գիտակից լինեն, որ վերակառուցեն փոխհարաբերությունները, փոխեն եւ ձգտեն ճիշտ լավ հարաբերություններ կառուցել դեռահասների հետ, որպեսզի նրանց դաստիարակությունը ընթանա ճիշտ հունով։ Ես անչափ շնորհակալ եմ, որ դուք ընդունեցիք մեր հրավերը, կարծում եմ բազմաթիվ հարցերի պատասխաններ այսօր հնչեցին, եւ նրանք, ովքեր միգուցե չէին համարձակվում դիմել հոգեբանի, այսօր ստացան իրենց ուզող հարցերի պատասխանները։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, այս ժամի համար թերևս նախատեսել ենք այսքանը, իսկ դուք մնացեք Արցախի հանրային հեռուստատեսության հետ, քանի որ առջևում ձեզ սպասում են դեռևս հետաքրքիր ծրագրեր։ Մինչ նոր հանդիպում։